Հայաստանում գրահրատարակչության ոլորտի ամենամեծ գրքի Երևանյան 7-րդ փառատոնը կանցկացվի սեպտեմբերի 6-ին, 7-ին և 8-ին։ Միջոցառումների մի մասը տեղի կունենա Հայաստանի ազգային պատկերասրահում, գրքի ամենամյա տոնավաճառը Հանրապետության հրապարակում։ Փառատոնի ծրագրում հայ և արտասահմանցի գրողների գրքերի շնորհանդեսներ են, վարպետության դասեր ու ներկայացումներ։ Նակ կվայելեն Նայնե Գրիգորյանի «Իմ ընտանիքի ինչ ամպրոկում է» ներկայացումը։ Պոեզիայի ընթերցումներ, օրինակ, կարող են Ներսես Ավետիսյանի «Անտիպոեզիա» նախագծի մասնակիցը լինել, այսպես ասած, և տեսնել, թե ինչ է իրականում անտիպոեզիան։ Փառատոնային երեք օրերին նախատեսված է 32 միջոցառում։ Փառատոնը նաև գործակցության հարթակ է գրողների, գրական գործակալների, դրամատուրգների ու ռեժիսորների համար։ Գրողները կարող են նախապես գրանցվել, գալ հանդիպել գրական գործակալներին, ունենալ 10-15 րոպեանոց հանդիպումների հնարավորություն և առաջարկել, որ այդ գրական գործակալը դառնա իրենց գործակալը, կամ դրամատուրգները կարող են վերել իրենց պիեսների սինոպսիսները, ներկայացնել թատրոնի բեմադրող ռեժիսորներին, գուցե նրանք հավանեն, հետո այդ պիեսները բեմադրեն։ Կինոսցենարիստները կարող են իրենց կինոսցենարները առաջարկել կինոյի ռեժիսորներին և պրոդյուսերներին։ Գրքի Երևանյան փառատոնի գեղարվեստական ղեկավարը նշում է, որ ամեն տարի փորձում են միջոցառումներին ներգրավել գրահրատարակչության ոլորտում գործունեություն ծավալող բոլոր անհատներին ու կազմակերպություններին։ Ոլորտի զարգացումը դրված է այդ բոլորի ուսերին։ Փառատոնի ընթացքում Մհեր Մկրտչյանի անվան արտիստական թատրոնում միաժամանակ 5 գրքի շնորհանդես կլինի։ Կներկայացվեն հայերեն թարգմանված պիեսներ, որոնք ապագայում կարող են համալրել թատրոնների խաղացանկերը։ Ասպրոմ Սարատիկյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։